Իմ հերոսն իմ հայրիկն է։ Ես նրան միշտ այսպես եմ պատկերացնում։ Նա կոմպոզիտոր է եւ Հայաստանի պետական ջազնվագախմբի ղեկավար է։ Նա ամբողջ օրը աշխատում է, մինչև ուշ երեկո։ Կարծում եք հեշտ է նվագախումբ ղեկավարելը, որտեղ 25 մարդ է աշխատում։ Հայրիկիս համերգներին ես անպայման նստում եմ առաջին շարքում եւ ուժգին ծափահարում։ Ինձ թվում է, որ հայրիկս իմ ծափահարություններից ավելի է ոգևորվում։ Չնայած համերգի ժամանակ երևի ամեն բան մոռանում է։ Ես չեմ նեղանում, որովհետև կարծում եմ, որ մարդ պետք է սիրի իր մասնագիտությունը այնպես, ինչպես իմ հայրիկը։ Ես երաժիշտ չեմ դառնալու։ Բայց ինչ մասնագիտություն են ընտրեմ, աշխատել եմ ճիշտ այնպես, ինչպես իմ հայրիկը։ Հերոսը նա է, ումով հպարտանում ես։